Բարև Գրիբայեդով, ինչպես եք։ Ո՞ւր են ամերիկացիները։ Տեղից մենք ունենք նվեր վերցնելու, որ բերել են Ամերիկայից։ Շնորհակալական բան եմ բերել։ Մեր շատ սիրելի ու հարգված հետևորդուհին Իրանիկ է ձեզ։ Նաիրան ԱՄՆ-ից մեզ ուղարկել է մի։ Մենք մեր նվերը վերցրել ենք։ Գեղեցիկ տեսախցիկ իր ծնողների հետ միասին։ Շնորհակալագիր եմ բերել։ Բերել են ու գնում ենք հիմա վերցնենք այդ նվերը։ Բադասարյան։ Ու շնորհակալություն հայտնենք։ Նաիրա ջան, ապրես։ Ես կվերցնեմ գրիչը ու կբացեմ կամերիչը։ Մենք շնորհակալ ենք, որ օգնության ձեռքը տեղ հասավ։ Բարեկամներ, դա այն որ ասի գնում են Գրիբայեդով, եկել են Գրիբայեդով։ Շատ լավ ու բարի հետևորդներ, ովքեր ինչպես մենք Արեգին նվեր բերեցինք, այնպես էլ նրանք են մեզ համար նվեր բերել։ Տենց արդեն մեծի խաղալիք է, էլի։ Վերցնելու ենք ու խաղանք։ Այդ խաղալիքի անունն է 360 աստիճան կամերա։ Բարև Գրիբայեդով, ինչպես եք։ Ես հպարտությամբ եմ գալիս ձեր գյուղ, որովհետև այն նախ շատ հարազատ դարձավ ինձ միանգամից, որովհետև այստեղից մենք ունենք նվեր վերցնելու, որ բերել են Ամերիկայից մեր շատ սիրելի ու հարգված հետևորդուհին Նաիրան ԱՄՆ-ից մեզ ուղարկել է մի գեղեցիկ տեսախցիկ իր ծնողների հետ միասին, բերել են ու գնում ենք հիմա վերցնենք այդ նվերը։ Ու շնորհակալություն հայտնենք։ Հիմա պետք է ճշտումներ անենք, տանտեղը գտնենք, բայց մինչ այդ հուսով եմ կա Գրիբայեդով մարքետ, որտեղից մենք կգնենք մի բան կարևոր։ Խանութ, բարեկամս, խանութ, հա։ Խանութ է։ Ոչ, հենա խանութ, բարեկամս, խանութ են գտել։ 2000 years later. Վարդան, արքայական կոնյակ են վերցրել մեր Նաիրայի հայրիկի համար, որ անուշանի։ Գրած արքա։ Մենակ արքան կարող է այդպես արքայավայել գալ Ամերիկայից ու մեր համար նվեր բերել, դրա համար հենց արքա ենք տանում, Իջևանի արքա կոնյակը։ Ապրեն սարքողները, շատ սիրուն են, ճոխ են սարքել։ Ճոխ է էլի։ Տիգրան Մեծն է նկարած։ Արքայից արքա տիտղոսը կրած միակ թագավորը։ Ախպերս, ասեն կանաչ գույնի կրիչ տենում ես, դա մեր այն օջախն է, որտեղ որ պետք է այցելենք, մեր նվերը։ Զաֆիրան չես տենում կապույտ։ Նկարի մի հատ, նկարի Նայրան թո տենա կարոտ առնի, արդեն մի ամիս չի տեսել տունը։ Ծիրանը, ախպեր, ծիրանը, հայոց ծիրանն է։ Ծիրանը Գրիբայեդովում, ընկերներ։ Գնանք ասենք բարև ձեզ։ Տորթը ուղղակի տանենք, չէ՞։ Հա, բա ախպերս, տանենք, ուղղակի կտանենք, բա ուղղակի մենք ծնունդ չենք եկել, մենք եկել ենք նվեր վերցնելու, շնորհքով ենք եկել, էլի, մենք այդ մարդիկ հո չենք, Վարդան։ Մենք միշտ էլ մեր շնորհակալությունը հայտնելու ձևերը գտնում ենք, բարեկամ։ Հիմա գնանք, ակնոց պետք չի դա արդեն։ Այդ տուր, ծաղիկը վերցրու, գնում ենք մեր նվերը վերցնելու, նվերներ տանելու։ Օ, ու իհարկե ընկերներ, որոշել ենք շնորհակալագիր տալ մեր ընկերներին։ Հա, շնորհակալագիր էլ ունենք։ Ա, գիլը վերց հետը։ Ծաղիկի հետ գիլը վերց գնացինք։ Բարև ձեզ։ Ասեմ Ամերիկայից մարդ եք ես թե։ Բարև ձեզ։ Ամերիկայից ո՞վ ա եկել ձեր տուն, հա։ Ո՞ւր են ամերիկացիները։ Ոտներս խերով։ Կեսը ես եմ։ Կեսը դու ես։ Դու Ամերիկայից ես եկել։ Արա, ես դրանց ասեմ։ Հա, դե հələ արի դու հեսա կգայինք, արի քեզ մտ շնորհակալական բան եմ բերել։ Արքա, արքա ես դու։ Առ, վերցրու։ Հարգանքներս։ Ապրես։ Նայրան ասել ա գանք, էլի։ Եկել ենք, հենց հենց չենք եկել, մենք եկել ենք ձեզ շնորհակալություն ասելու։ Անսպասել ենք։ Ու էս ինչ բան տեխնիկա է, էս ինչ է։ Էդ Ամերիկայից եք բերել։ Հա։ Սա աշխատում է։ Որ դա վերցենք, մենք ավտոյի մեջ պարանք։ Ձեր անունը ո՞նց է։ Ինչպես։ Յուրի։ Պարոն Յուրի, բա տիկնոջ անունը։ Հա։ Տիրոջ անունը, բա տիկնոջ անունը։ Աջոգի ասեմ տիրոջ։ Հա, տիկին Անիկ ես ձեզ։ Բա, այնքան լավ խաբարով եք եկել, մենք էլ ենք լավ խաբարով եկել ու էս ամենը չի։ Մենք մի հատ էլ լավ խաբար ունենք, իրար հետ պետք է լրացնենք։ Հələ տեսեք ինչ եմ բերել ձեզ, եկեք, եկեք նայենք։ Ոտներս խերով ամ էլ ձեր տուն։ Ապրեք, ապրեք։ Շնորհակալագիր եմ բերել, բայց քանի որ Նաիրան անուն ազգանուն չասաց։ Հա, բայց հեսա գրում ենք սա։ Վարտան, դու գրիչ չգտար, չէ՞։ Այդ գրիչ տվեք ինձ, էլի, ես գրող տղա եմ։ Ես ձեր համար նվեր եմ բերել, որ իմ շնորհակալությունը հայտնեմ։ Գնում եք, գնացել եք, Հա։ սաղ նայել եմ։ Հա, բա էդ ա, ես ձեր տուն էլ եկանք։ Սաղ ձեր սրակ։ Նաիրան այսօր բալուսով գրել է, ասել է գնացեք։ Մենք չենք կարող։ Բա, ձեր նման մարդկանց շնորհիվ։ Սա մտ գրիչ եք տալի գրեմ իմ անկրկնելի ձեռագրով։ Վարդան, նայеш լավն է։ Վերցենք տանենք ավտոյի դինամիկը էս։ Գրիչ չկա։ Վարդան դուրդ եկել է, հա, ոնց որ տպիչը։ Էդի լավ բան է։ Բուֆեր է։ Այս հերթով գալիս եք Հայաստան գնում եք, հա։ Մենք երկար ժամանակով ենք գալիս։ Իրանք չէ։ Դու գալիս ես գյուղի գործերը, հա? Այգի մայգի ունես, թե։ Չէ, եկեմ հող։ Բա ինչ ես անում։ Հուշում եմ։ Ոչ մի բան ես անում, հետ ես գնում, հա։ Այգի եմ եղա գործում։ Հենա գրիչներ կա անդե։ Չի գրում։ Գրիչս դու։ Ինչ չէ, ավտես մեջ կա, ուղղակի ես մոռացա վերցնեմ։ Ուրեմն, ես ուզում եմ ձեզ պատվոգիր տամ։ Ավելի։ Հələ ասեք, ուրեմն Մանիկ թե Մանյա։ Մանիկ։ Մանիկ։ Մանկիշյան։ Բաղդասարյան։ Բաղդասարյան։ Հանձնվել եմ։ Միշտ վառ են և քո երանգ, ապագան պայծառ և պատրաստ։ Ոչ մեկ քաշ։ Էս լավ հիշողություն է, ոչինչ։ Սարյանին, տենց ամեն մեկին գրեմ ին, ին, հա։ Հետո եկավ մեր Յուրիկ Բաղդասարյան։ Երջանկություն, խաղաղության մեջ ենք միշտ գրավում Բա բանը, հիմա ելավ Նաիրան էլ է Բաղդասարյան։ Նայրան, Նայրան։ Հա, Իրա։ Չի փոխել։ Հո գնաց երակ նկարի։ Մեր աշխատանքին աջակցելու համար։ Ձեզ էլ լիքը հաջողություններ։ Հենա ես դնում եմ փեչատը, այս էս սաղ արել եմ փեչատով, ստորագրությունով, հա, իմացեք այդ։ Ես առաջի անգամ եմ այդպես բան անում։ Մի անգամ էլ փորձենք անենք, այն էլ չէ լավ, հիշում ես, որ զակազ են տվել, տենանք, չէ լավ տենալ, այնից էլ այդ պատվոգիրը մնաց։ Այնպես որ դուք առաջինն եք։ Տալիս եմ ձեզ, այս լավ կպահեք։ Լավ հիշողություն է։ Ապրես, էսի կմնա մեր նկարների կողքը հաստատ։ Ոչ, եթե գետա։ Դե դու մտ պաուզա դու։ Գետա մի հատ։ Քանի հոգի են սպասում։ Դե եթենք հասնենք Եղեգնաձոր էլի։ Այսօր եկավ մի հատ բան, ինչ էր այդ գյուղի անունը։ Մենք մեր նվերը վերցրել ենք Վարդան, հեսա կգնանք կբացենք, ցույց կտանք բոլորին, հա։ Դե մենք գնացինք, լավ որ ձեզ։ Շնորհակ, մենք կոնֆետ էլ ունենք, հա, նայ։ Լիքը սիրուն կոնֆետ։ Լավ, կոնֆետը քեզ Վարդան, էս ինձ։ Դե ձեզ լավ որ ուրախացեք, քեֆ արեք, Հայաստանը վայելեք, մենք էլ գնանք նկարենք, որ հետո գնանք Ամերիկա նայեք, վայելեք, էլի։ Շնորհակալ ենք շատ։ Դե լավ մնացեք, մենք նստենք մեր մեքենան գնանք։ Ձեզ լավ որ։ Դե երբ որ ինչ որ հարց կլինի, կապ չունի, որտեղ էլ լինի, ինձ ասեք։ Բարեկամներ։ Չէ, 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 ծիրան, սա ծիրանը։ Ոչինչ։ Ես ծիրան այդքան շատ էլ չեմ սիրում։ Ձեզ լավ որ։ Ինչ հարց էլի զանգեք, մեծ սիրով օգտակար կլինենք։ Վարդան, սա դուրս են գալիս։ Բացենք, որ մեր հետևորդները տեսնեն, թե ինչ նվեր ունեցանք մենք։ Նվեր ունեցանք բոլորս։ Մենակ մենք չէ, էլի բոլորով, համաձայն չես, որովհետև այս հրաշալի նկարի, նկարի մեր մեծ աղբորը։ Հաջող, հաջողություն, լավ օրեր ձեզ Հայաստանում։ Մեր բարեկամները Ամերիկայում էլ են ապրում, Հայաստանում էլ։ Այդտենց հայեր էլ ունենք, որ կես տեն, կես ընդ է հպարտանալու իրավիճակ ու ամենակարևորը, որ չեն մոռացել մեզ օգտակար լինել, ես ուրախ եմ շատ։ Վարդան, գնանք ու սկսենք Распаковка делать։ Հեսա, հեսի պետք է բացենք։ Տեսեք ինչ սիրուն աղջիկ այս նկարի մեջ։ Հիմա ես կվերցնեմ գրիչը ու կբացեմ կամերիչը։ Ամերիկայից եկած մեր լավ ընկերը, հələ տենանք ինչ կադրեր ա մեր համար նկարելու էս սիրունը։ Նաիրա ջան, ապրես, մենք շնորհակալ ենք, որ օգնության ձեռքը տեղ հասավ։ Եվ մեր հետևորդները, բազմահազար հետևորդները սրանից հետո ունենալու են շատ ուժեղ կադրեր այս փոքրիկի շնորհիվ։ Օրո, ինչ մեկ ընտնենք, սենց է, հա։ Շնորհակալ, ես մեկն է դու փոքր արդեն։ Մի կամերայի բացումը ես անեմ, մեկը դու։ Հեն է, ճստիկ ունի, ախպեր։ Ահա, այսենց։ Օ, այս ոնց է միանում, ստիս միանում, հա։ Ապրես Նաիրա ջան, լրիվ փակ-տուփ English, ախպեր, չէ, ռուսիշ չկա։ Այն էլ է։ Այս ինչ է։ Միացրու դու սովորիր դրան օգտագործել, ես էլ հասկանամ ստե ինչ ունենք էլ։ Այս իրա պաշտպանիչ թաղանթն է։ Այս է նկարի, ինչը միացնենք էլի։ Չկա։ Այս, այս։ Դե մի անգամից գցենք ստե, հետո զարյատքին կմիացնենք։ Զարյատկան կողից է։ Սա արդեն տեսել եմ։ Գիտեմ։ Մտածված եմ բաց, այս ինչն է։ Այս ինչ տեղ է բա։ Զարյադշնիկն է, այս է իրա։ Մի անգամից կմիացնենք։ Ընկերներ, մենք ունենք այն, ինչը ուզում էինք ունենալ։ Շնորհակալություններ մեր ամերիկաբնակ ընկերոջը, ընկերուհուն Նաիրային, իր ծնողների հետ միասին, ես էլ բանա, որ կամերան սրբենք անընդհատ։ Հիանալի։ Հիմա մնում է ճիշտ հավաքենք։ Քանդելուց ես միշտ լավ եմ եղել, Վարդան։ Հավաքելուց չէի գովա ինձ։